Չի բացառվում, որ ավագան օրակարգում լինի քաղաքապետի ընտրության հարց։ Դուք դրանից հետո կալանավորվեցի քրեական գործը հարուցվեց։ Կառաջադրվեք, եթե ոչ, ինչու։ Նախով ասեց ոչ, որ ասեմ ինչու։ Երկրորդը, ես 2 տարի 7 ամիս հանրության հետ լայն շփումներ չեմ ունեցել, իմ թիմակիցների հետ պիտի խորհրդակցենք, մի հատ հասկանանք, վերջը մեր պայքարի անունն ինչ է։ Ես պաշտոնի համար կռիվ չեմ տվել, որ այսօր ասեմ պաշտոնին ձայն տարել եմ։ Ամեն ինչ արել եմ, որպեսզի ես չստազդեմ, հիմա պիտի հասկանանք մեր գործիքակազմը, մեր չգիտեմ հետագա գործունեությունը ինչով ենք ծավալում, ես պայն չեմ կարող ասել հենց կոնկրետ ինչ թեմաներով, բայց 2 տարի 7 ամիս ավական ունիս դստերության չեն գումարել քաղաքում տապալվել տեղական ինքնակառավարման ընդհանրապես աշխատանքը սահմանադրական այդ նորմը չի գործում, բայց սկզբից ես չէի ուզի ինձ ու իմ անելիքներին անդրադառնայի, կուզեմ մեծ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, այն ընկերներին, այն լրագրողական մեծ համայնքին նաև, ովքեր այս ընթացքում կարողացել են լուսաբանել մեր, չգիտեմ, մեր մասին, քաղբանտարկյալների մասին, ուզում եմ ազատություն շուտապույտ ցանկանալ և Հայաստանի Հանրապետության բանտերում գտնվող քաղբանտարկյալներին և նաև Բաքվի բանտերում գտնվող, իդեպ քաղբանտարկյալները իրենց դասական առումով միայն այն մարդիկ չեն, կարծում եմ, ովքեր որ ում որ մենք ճանաչում ենք, այդ թվում նաև ինձ, այլ նաև կան բազմաթիվ մարդիկ, ովքեր որ այս կամ այն նպատակներով, պատրվակներով ենթարկվում են քրեական հետապնդման, դրանց մասին հանրությունը կարծում են տեղյակի։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել այն քաղաքական գործիչներին, իմ ընկերներին, կուսակցական համախոհ ընկերներին, պատգամավորներին, որոնք մեզ, մեր այս իմ կոնկրետ այս երկարատև տարիների ընթացքում չեն թողել ինձ մենակ ու մեզ մենակ նաև, և կարողացել են նաև սատարել մեզ իրենց, չգիտեմ, գոտեպնդման խորհուրդներով, մեզ այցելելով, այսինքն մենք այս 4 պատերի մեջ մենակ չենք զգացել։ Ձեզ համար սպասել էր, որ հենց հիմա այս փուլում, այսօրով ձեզ ազատ արձակեն։ Անկեղծ ասած, ես ահագին հետ եմ մնացել մեր երկրի փոփոխությունների այդ դինամիկայից, ուստիք հետ եմ ասում, հա, ես որ գնացել եմ բավականին մեծ երկիր, հիմա չգիտեմ ինչ է փոխվել, մարդկությունն էլ է գուցե փոխվել, այնպես որ ոչ սպասում էի, ոչ էլ չէի սպասում, որովհետև բազմիցս մենք դիմել ենք միջնորդություններով։ Ինչ փոխվեց, որ միջնորդությունը ստեղ չի փոխվեց։ Ճիշտ ասած, ես չեմ կարող ասել ինչ փոխվեց, հաստատ ինքնին ու ինֆորմացիոնը 37 ՎԿ հաստատ։ Իդեպ դատակոչված որևէ ՎԿ, որևէ ինձ մեղսագրվող, այսպես ասած, գործի հետ որևէ առարկայական բան չի կարող ասել, որովհետև իմ ամբողջ ինձ այդ մեղսագրվող ամբողջ փաթեթը կապված է փաստաթղթաշրջանառության հետ, և որևէ քաղաքացի չի կարող իմ կողմից, համայնքի ղեկավարի կողմից ընդունված փաստաթղթերի իրավացիությունը կամ ոչ իրավացիությունը օրինական կամ չօրինական լինելը։ Պարոն Աստանյան, Ադրբեջան Թելեշյանը շարունակում է դատակոչվել, ամենակարևոր ձեր տեղակալներից ձեր օրոք, դիտի ասեք, ես ինչ ասեմ, ձեր կարծիքով ինչու հենց հիմա, գուցե իշխանությունների պայմանավորվածություն կար, որ ձեզ ազատ արձակեին, որպեսզի դուք հետագայում չառաջադրվեիք որպես քաղաքապետի ներկայացուցիչ։ Անկեղծ ասած, ես որ այդ ձևի պայմանավորված լինեի, այստեղ չէի լինի։ Չէ, բայց դուք ազատության գինը չգիտեմ, ով է վճարում այդ գինը։ Բայց նաև ասում են, որ դուք այսքան երկար մնացել եք, որովհետև ձեզ առաջարկվող տարբերակներին չեք համաձայնել, և այսինքն այսօր փաստացի 37 հարցաքննված վկաներից հետո դուք ազատ եք արձակվում, բայց նորից 10 միլիոն դրամ գրավի դիմաց, այսինքն դուք ոչ թե հենց այնպես ազատ եք արձակվում, որտեղ իրավական հիմքեր չկան, նորից 10 միլիոն դրամ գրավի, այսինքն հնարավորություն կա ամեն դեպքում, որ վաղը միամիտելի հաղթեք ընտրությունում նորից հետ վերադառնաք։ Իհարկե, մեր երկրում ոչ չի բացառվում, մենք տեսնում ենք, որ նույնիսկ երրորդական կարգի պաշտոնյաների դեպքում, որը որ ասենք Վանաձորի քաղաքապետի
ընդհանուր ներկապնակում ոչինչ չփոխող պաշտոնն է, այդպիսի հետապնդումների են պարտիկ ենթարկում և ոչ միայն Վանաձորում, այլ տարբեր համայնքում։ Ձեր խոսքից հասկացանք, որ դուք ձեզ բանդարկյալ զգում եք ամեն դեպքում, համարում եք։ Գիտեք, եթե դա տիտղոս կամ շնոր է, ես կարող եմ բոլոր նրանց դա տալ, ով վիճարկում է դա, որովհետև դա հաստատ ինչ-որ մրցում չի, որ դրան մասնակցես, ոտից գլուխ այս պրոցեսը քաղաքական հետապնդման պրոցես է, գուցե հետագայում ես կանդրադառնամ ավելի մանրամասնությամբ, ուսանողապես միայն քրեական դատավարության կամ քրեա դատավարական այդ ճակատի խնդիր չի, այստեղ նաև այս պրոցեսի մեջ ներգրավված եղել եւ վարչական դատարանը, որը որ հաստատ իմ քրեական գործի հետ կապ չունի, ավականո նիստերի վրա կալանք դնելու առումով եւ շատ վատ խայտարակ նախադեպ է ստեղծվել ընտրական պրոցեսի իրացման կապակցությամբ, այսինքն ցանկացած ընտրական պրոցեսից հետո կարող են գտնել ինչ-որ, չգիտեմ, վաճառականներ քաղաքական, որոնք կարող են դիմել ընտրությունների արդյունքները ուղղակի վիճարկելու առանց որևէ հիմքի, մերժված լինելով հանդերձ, այդքան երկար։ Ես ճիշտ ասած, դե դա արդեն իր խնդիրն է, ես գիտեի, որ ինքը ինձ այս թակուն չի դիմել, ինքը ինձ ասել է, որ իրեն ճնշում են, ինքը ստիպված է լինելու դիմել։ Հիմա իր դիմելու պատճառ, դիմելու պատճառ արդյունքում է դուք։ Չէ, ինքը այդքան ինչ-որ կալիբր չունի, որ իր դիմելու արդյունքում ես լի, բայց իր դիմելու արդյունքում դուժել է Վանաձորի ընտրական ողջ տրամաբանությունը, տեղական ինքնակառավարման, այսինքն անհիմն արգելանք է դրվել ավականու նիստի վրա, որով պիտի ընտրվեր համայնքի ղեկավար և խոշորացված համայնքը պիտի կայանար, ձևավորվեր հենց համայնքի ղեկավար։ Պարոն Ասլանյան, պաշտոնի վերադարձից զատ ակտիվ քաղաքական գործունեություն երբեք պատրաստում սկսել և ինչ ձևաչափերով ֆիզիկական վիճակը, իմ հոգեվիճակը ոնց է, ես ոչ մի տեղ չեմ կորչելու, ոչ մի բանի չեմ խուսափում, չգիտեմ ակտիվությունս ինչքանում, ոչ մի անգամ իմ մոտեցումները չեմ փոխվում, ես ոչնչից չեմ վախեցել, չեմ խեղճացել, կամքս չի կոտրվել, ընդհանրապես ես թե մարտավարական, թե այլ իմ գործողությունների առումով պիտի նաև ես հասկանամ, թե հետագա իմ քայլերի արդյունքում, եթե այս պահին գոնե դուժել եմ միայնից, ես չեմ ուզենա, որ իմ քայլերի արդյունքում դուժեմ նաև այլին։ Պարոն Ասլանյան, որ ասենք դա։ Ձեզ ընտրվելուց հետո և կալանավորվելուց առաջ, ինչ-որ մեկը մոտեցել, ինչ-որ առաջարկ արվել է, որտեղ ճիշտ ասած անձնավորված խոսակցություններ չեմ ուզում ի հայտ բերել կամ դրանց մասին հրապարակային խոսել, բնականաբար եղել առաջարկություն, որ կոալիցիոն ուշագիր ստորագրվի, ես էլ ասել եմ, որ ընտրական այս տրամաբանության մեջ, որը որ Վանաձորում էր տեղի ունեցել 21 թվականին, այդ խայտարակ ընտրություններից հետո, դա կարծում եմ չի կարելի, կարող են իր աշխատանքային համագործակցել։ Փորձում ենք, փորձել եք ԿՊ-ի հետ համագործակցել, չի ստացվել, իրենք մերժել են դրա համար։ Քիչ ստացել։ Դուք եք մերժել, պարոն Ասլանյան, ԿՊ-ի հետ կոալիցիա։ Ասենք հաղթողը, եթե ես եմ, ով պիտի մերժեր։ Չէ, ոչ թե մերժել, այլ մերժել, ԿՊ-ն պիտի ինքը ինչ էր արել, որ կար ինձ ասեր, կամ ԿՊ-ից ես որևէ մեկին հենց բուն որպես ԿՊ չեմ էլ տեսել, չեմ էլ ճանաչում, ինձ համար իմ համակարգակցիներն են, կան չկան, հիմա չգիտեմ։ Կոալիցիա կազմելու առաջարկ ո՞ր ուժի կողմից է արվել, հանկարծ ինչ-որ մեկի կողմից չի արվել։ Ես աշխատանքային համագործակցության մասին հայտարարություն եմ տարածել, որ պատրաստ եմ ոչ քաղաքական, այլ աշխատանքային համագործակցության, այնտեղ առաջացել է քաղաքական համագործակցության խնդիր, որը ես մերժել եմ։ Բայց ոչ աշխատանքային, միևնույնը քաղաքական էր դիտվելը, որը դուք քաղաքական համագործակցություններով եք ներկայացել։ Օրինակ, ես որ Վանաձորի քաղաքապետանում աշխատել եմ, երբեք քաղաքական ինչ-որ խայտաբղետությունից կամ նախասիրություններից ելնելով աշխատանքային գործնեությունս չեմ ծավալել։ Որտեղ ընդհանուր քաղաքականություն որոշող է, այսպես թե այնպես համայնքի ղեկավարն է, հետեւաբար բուն աշխատանքային խնդիրները, ընդհանուր մեր գործնեությունը անպայման չի, որ լինի հենց կուսակցական կամ քաղաքական։ Պարոն Ասլանյան, մի հատ խնդրեմ, կասեք վերջը ձեր քրեական գործը որն է, ինչի համար դուք ղամոդ 3 տարի նա։ Ես քրեական գործը երեք էլ նշեցի, ասեմ։ Ես ավարտեմ հետո։ Ես իմ քրեական գործը չեմ կարդացել, անկեղծ։ Երթվում եմ։ Մարդիկ գիտեմ, որ ես իմ քրեական գործի մասին ծանոթացել եմ դատավարության ընթացքում, որ դատավորը բացել է, ինչ որ վկայի կանչել են, ես այդ ժամանակ ես իմ քրեական գործը ոչ ունեցել եմ իմ մոտ այդ հատորները,
ոչ էլ ինձ երբևէ հետաքրքրել է քրեական գործի մանրամասնությունները, բնականաբար վերաբերյալ գործեր են տարել, հետո հետ են տվել, որ հողեր չեք հանձնել, չէ՞։ Հող չեք։ Ոչ միայն հողեր չեմ հանձնել։ Ու տրամաբանորեն, եթե ներողություն, այդ հողերը անհատներին, համայնքապետարանի հիմնական ֆոնդային բյուջեի համալրման գործառույթը հենց հողեր օտարելն է, հողեր օտարելու վերաբերյալ իմ քրեական գործը։ Օտարված հողերի նշանակությունները, այսպես ասած, փոխելու կամ դրան նշանակությունը ոչ համապատասխան։ Բայց հետո դատարանը ինչ ապացուցեց այս ընթացքում։ Ես պայն դեռ դատարանի մենք եզրակացությունը կամ որոշումը չունենք, որովհետեւ ֆորնացնեն ուղղակի տրամաբանոն, եթե մարդուն 3 ամիս քաղաքական գործին պահում են ճաղերի հետևում եւ մենք ստացնում են հասարակություն, երևի ինքը պետք է ծանր հանցագ գործածել լինի մոտ 3 տարի, հա, ասենք դա մարդասպանություն, խմբակային ավազակություն։ Բայց հիմա ով է հողեր հանձնած լինի, օրինակ Արցախը հանձնած լինի, Գորիս կապամայրուղին, շենք շինություն գրաված լինի, պաշարծված լինի, բաներ դրանից ոչ մեկը դեռ չի վերադառնում։ Բանը մեծ ավիացիայի տեղյակ չեմ, ինչպես են Միմինոյի մեջ են ասում, բայց իմ գործած մեղսագրվող նույնիսկ հանցագործությունները, այսպես ասած, այնքան ոչ արժանահավատ ու ծիծաղելի են, որ ես դրանց մասին չեմ կարող, ասենք, մի հատված վերցնել ու դրա մասին ասել։ Ասենյան, մի հարց էլի, արքելանքը շուտով գուցեև հանվի, օրակարգում լինի քաղաքապետի, բոլորին դա է հետաքրքրում։ Դուք չգնել եք, որ բոլորին դա է հետաքրքրում։ Ես 2 տարի 7 ամիս ստեղ նստած էի, այդ բոլորին, որ հետաքրքրում է, քիչ էին միջև ինձ հետաքրքրում, ասենք, մի հոգի, դա 33 ավական ու անդամ կա, մարդիկ առանց ինձ բերդում պահելով եւ ավականուն իստենարը եւ բյուջեն ծախսել եւ չգիտեմ ինչ, հիմա ինձ մագիցների միջոցով։ Խոսենք, ի՞նչ անենք հիմա։ Չէ, ես հարցնում եմ, չեմ ասում բան արեք։ Ասենք, լավ, պարոն Ասլանյան, ակում լինի նման հարց, առաջացել։ Ես այս պահին ոչ թե խուսափում եմ ձեր պատասխանից, նա ես մի հատ հասկանամ իմ տեղը, իմ դերը, մի հատ մարդկանց։ Մայթե ձեր մագիցները որոշեն, բոլորով հանգեք նրան, որ չէ, ունեք այդ գործիքակազմ, ասում եք, պետքա գործիքակազմ ստուգեք, ի՞նչ գործիքակազմ, ինչի մասին է։ Գործիքակազմ չէ, մեր գործնեության ուղղության գործ, այսինքն մեր տակտիկական քայլերը, օրինակ մենք չենք մասնակցում ավականության, որովհետև համարում ենք այնտեղ տեղի ունենում ապօրինի գործընթացներ։ Հիմա եթե գործողությունները կդառնան օրինական, մենք բնականաբար ոչ Վանաձորի ճշտամիներն ենք, ոչ էլ համայնքի ղեկավարի պաշտոնին կամ համայնքի ղեկավարելուն հավակնել ենք ինչ որ մեկին դեմ գնալու համար, ընդհանրապես մեր քաղաքը սիրելու համար, իսկ երբ որ մենք կզգանք նաև այդ սերը իր փոխադարձությունը դեռ պահպանելու ակտուալ է, մնացած գործողությունը։ Ամեն դեպքում ասել եք թիմակիցներին հարվածի տակ չդնելու մասին եք երեք խոսել, այսինքն դա նշանակում է, որ ի՞նչ նպատակի։ Դեռևս պաշտոնը չստանդարտ իմ նկատմամբ իրականացվում է 2 տարի 7 ամիս, հիմա ես կարող եմ այդ պատասխանը, ես գնացել եմ այդ ընտրությանը կամովին, չէ, ես իմացել եմ, որ եթե ես ինչ-ինչ գործողություններ չեմ անում, ինձ ասել են, որ դու կալանավորվելու ես։ Ես դրա բայց ուրիշի փոխարեն ոչ չեմ կարող որոշեմ, որ ինքն է պետք կալանավորվի, ես դա նկատում եմ։ Այսինքն կարող ես ասել, որ մամուլը նայա ու ինքը փոխվել ձեր մոտ, ինչ իրավիճակում եք միշտ։ Սիրունացել եմ։ Պարոն Ասլանյան, ես կարող եմ հասկանալ, որ դուք ամեն դեպքում այս փուլում չեք բացառում, որ կառաջադրվեք որպես քաղաքապետի թեկնածու։ Ես շատ կոնկրետ եմ։ 3 առավոտը ինձ դեռ համարում էի Վարդաշեն քրեակատարողական հիմնարկի կալանավոր։ Հետևաբար ես Երևանից այսօր տենց մեծ մտքի թրիչք չեմ բանեցել, որ այսօր նման տարակազմիկ ինչ-որ հետևությունների հանգեմ։ Երբ որ կհանգեմ, դրա մասին ես հրապարակ եմ։ Ասենյան, մամուլը նաև գրում էր, որ այս ամիսների տարիների ընթացքում ձեզ բազմաթիվ առաջարկություններ են եղել, նաև գործարքի գնալու։ Ոչ մի առաջարկություններ չի եղել, ես էլ գործարքի գնացող չեմ, գործարքի գնում են գործակատարները։ Ես գործակատարներ եմ, այսօր այն դատավորներին, որոնք քաղաքական բաներով, հա, քրգործերը որոշումներ են ընդունել, եւ իշխանությունը բավարարված չի եղել այսօր այդ դատավորների նկատմամբ կարգապահական դատական դատարեցված գործնային դրանից մեկի։ Չեք կարծում, որ ձեր դատավորը ըստ ձեզ որևէ մեկը հետագայում, երբ որ խոսքը գնա պատասխանատվության մասին, ինչ որ մեկը, որի գործառույթներից ու կոնկրետ պարտականություններից չի բխել, որևէ մեկին հրահանգավորելը, չգիտեմ, ինստրուկտաժ անելը, հետո այդ մարդը ինքը ընդունելու է, որ ինքը այդ ինստրուկտաժները, հետեւաբար պիտի անխուսափելի դառնա նաև պատասխանատվությունը, թող չանեն, ասենք, բոլորի մոտ այնպիսի տպավորություն է, որ
իրավապահ համակարգի կամ այլ համակարգերի ներկայացուցիչները ինչ-որ ճնշման տակ են, ակցանի տակ են, տուն են պահում, եթե գիտեք ինչ կա, ասենք մեր երեխաները տանի, թե մենք տուն չենք պահում, եթե դա լինի համատարած, եթե չկատարվի քաղաքական կամ այլ տիպի անձնական հրահանգներ, չեմ կարծում, որ այն դատավորները կամ իրավապահ այլ մարմինների ներկայացուցիչներ իրենք կդառնան արդեն այդ բացական կերպարները ովքեր կկատարեն։ Ինչ ունեք ասելու ձեր դատավորին կալանքի տակ։ Ոչ, որ կալանքի տակ է պահել։ Ոչ, ի՞նչ դիտի ասել։ Ո՞նց համարում եք ապօրինի եք եղել կալանքի տակ ընթացքում։ Եվ դուք հետագայում հետագա։ Իհարկե Հայաստանի Հանրապետությունում կա իմ կարգավիճակում եւ այդ քրեական այդ ալմանախի մեջ գտնվող որևէ մեկը, որ 2 տարի 7 ամիս եղել է անազատության մեջ առանց դատական որոշման։ Կլինեք հետամուտ։ Ես հետամուտ եմ լինելու մնացած։ Պարոն Ասլանյան, ինչքան էլ ասեք, որ երկրում կատարվողից տեղյակ չեք, ամեն դեպքում երևի գիտեք, որ պրոցեսներ են եղել, այդ թվում ընդդիմադիր պրոցեսներ են մեկնարկել։ Լավ, որ դեպքում այդ ընդդիմադիր պրոցեսները կհաջողեն, ես նկատի ունեմ նաև այն շարժումը Տավուշահան։ Ես հասարակությունը այս պահին չեմ ուսումնասիրել հասարակության տրամադրությունները, նույնիսկ մեր վանաձորյան հասարակության, կարծում եմ իրադարձությունները պիտի զարգանան ժողովրդի հանրության տրամադրություններին համաուղ, ոչ թե արհեստական մտցրած ինչ-որ օրակարգերով։ Չեմ կարծում, թե Հայաստանի դաշտերում աշխատող այգեգործները կամ Երևանի սրճարաններում իրենց հանգիստը վայելող այցելուները այսօր մտահոգված են այնպիսի խնդիրներով, ինչը հիմնականում առաջ է քաշվում եւ վերվում է դաշտ, ու դա ներկայացվում է որպես ամենաակտուալ թեմա։ Պիտի ուսումնասիրվի։ Ես չգիտեմ, ես չգիտեմ դրա համարքան սոցիոլոգներ, դրա համարքան հասարակական կարծիքը հետազոտող կազմակերպություններ եւ որևէ process մեր երկրում ու ցանկացած երկրներում, եթե մեծ process-ներ են տեղի ունեմ, դրանք հաստատ այդ հանրային տրամադրությունների ուսումնասիրման անալիզի արդյունքում է տեղի։ Որևէ մեկը օդից չի կարող այսօր ինչ-որ մի հատ հեքիաթային միտք առաջարկել եւ այդ միտքը առաջնա։ Չկա, պիտի դա խոսի ժողովրդին։ Պարոն Ասլանյան, Բագրատ Սրբազանի շարժմանը հետևում եք։ Ես Բագրատ Սրբազանին շատ շուտվանից ճանաչում եմ, որպես հոգեորական շատ դրական վերաբերմունք ունեմ իր հետ մտերիմ հարաբերություններում, ու նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ Վանաձորյան այցի ժամանակ ինձ ասեցին, որ անդրադարձելու, նաև մի քանի անգամ շնորհակալություն եմ հայտնում։ Շարման խորությանը տեղյակ չեմ, իսկ իր հետ քայլող տղաներ իմ ընկերներն են, եւ Գառնիկը, եւ Արթուրը, եւ Ագին, մնացած այլ ընկերներ, բայց ես այս պահին որևէ ինչ-որ էլ եմ ասում, ես չգիտեմ, բանտից դուրս գալը ազատություն է դա կոչվում, թե չէ, բայց այս պահին ընդհանրապես բանտից դուրս եկել մնացած է գերը։ Բացի համեկի լուրերը նայելուց եւ ոգեավորած Հայաստան։ Բանը, համրիչ էինք, ասենք։ Դե շատ հետաքրքիր զրուցակիցներ եմ ունեցել։ Պարոն Ասլանյան, մինչև հիմա դատարանը միշտ գտել է, որ ձեզ չի կարող ազատ արձակել, որովհետեւ կան վկաներ, որոնք չեն հարցակնվել, կխոչընդոտեք եւ այլն։ Կարևոր վկան դեռևս չի հարցակվել։ Հետո է կարևոր վկան։ Արկադի Արկադի Փելեշյանը ընդհանրապես դատակոչի մեջ քրեական գործի նյութերով չի էլ անցել։ Դա դատավորի սեփական նախաձեռնության Արկադի Փելեշյանին այդ թվում նաև իրեն 6 թե 7 հոգու իր նախաձեռնությամբ կանչել է լրացուցիչ որպես Այ արդյոք սա չի նշանակում, որ դեռևս ըստ իրենց կարևոր վկայի ինչ չէ լսած, ձեզ ազատ են արձակում եւ այստեղ կա մարդուն 1000 պատճառ կարելի է գտնել անազատության մեջ պահելու, ինչ-որ նրա նկատմամբ վատ գործողություն անելու պահով, բայց ընդհանրապես պետք է գտնել մեկ պատճառ այդ մարդուն ազատ արձակելու համար։ Կա քաղաքական պայմանավորվածություն։ Չունեմ ես որևէ քաղաքական, ում հետ պիտի ունենամ քաղաքական պայմանավորվածություն։ Իշխանությունների, օրինակ։ Դե իշխանությունները այդքան մեծ պայմանավորվածություններ 2 տարի 7 ամիս, ասենք, ինձ ինչի են պահում ստեղ, որ պայմանավորվածություն իմ հետ ձեռք բերե։ Դե դուք իրենցից ավելի լավ, դուք ավելի մոտ չեք իրենց կանգնած։ Ձեր քաղաքական գործունեությունը, ինչպես հասկացանք, իրենց քիմքին հաջող չի դուք շարունակելու եք մնալ քաղաքական։ Ես շարունակելու եմ մնալ քաղաքական։